Հայտնի է բոլորի սրահատի հանդարձինչ անգամանքներում տեղում է ծավալի չտեղում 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 է ծավալի Ուրեմն տեսեք, բոլորս գիտենք, որ վերջերս արտակարգը իրավիճակեր հայտարարվել եւ կորոնավիրուսի հետ պայմանավորված քաղաքացիական ակտիվություն մենք չենք դրսեւորում։ Այդ ընթացքում ազգային ժողովը ընդունեց մի կոնվենցիա, խիստ վիճահարույց եւ վտանգավոր կետերով լի, որը կոչվում է Լանսարոտեի կոնվենցիա, որին մենք շատ թեթև էինք ծանոթացել, բայց այնքանով որքանով ծանոթացել էինք, մեր համար պարզ էր, որ սա Ստամբուլյան կոնվենցիայից առանձնացված մի հատված է, որը վերաբերվում է մանուկների դաստիարակությանը եւ վերնագիրը, ինչպես մի շատ լավ վերնագիր էր ընտրված, մանուկներին բռնություններից պաշտպանելու, բայց իրականում իր թաքնված մեխանիզմների մեջ պարունակում է ճիշտ հակառակը, այսինքն երեխաներին ժամանակից շուտ իրազեկելով սեռական կյանքի մասին, նրանց մոտ առաջացնում է անառողջ հետաքրքրություն եւ նրանց հետագա զարգացումը դրվում է վտանգի տակ։ Հետևաբար մենք արագի մեջ ծանոթացանք եւ համառոտ ներկայացրեցինք վտանգները ազգային ժողովի պատգամավորներին, մեր ակցիայի շրջանակներում ծանոթացեցինք թերթիկներով, որպեսզի նրանք կամ հետաձգեն, կամ քննարկումներ բանանեն, ծավալեն, հա, հանրային կամ ազգային ժողովում։ Խոսքը մայիսի 11-ի մասին։ Այո։ Բայց արդեն իսկ երեկոյան մեր համար պարզ էր, որ նրանք վավերացրել էին կոնվենցիան 79 պատգամավոր, 88 հիմքային խմբակցությունից, եւ դուրս գալուց մենք արդեն նրանց ավելի կտրուկ հարցադրումներ էինք անում այն առումով, որ ինչու շտապեցիք, ինչու եք խուսափում մեր այդ հանդիպումներից, քննարկումներից եւ նմանատիպ բովանդակությամբ, հա, նրանցից եզակիներն էին, որ մեր հետ կարողանում էին, ասենք, քննարկման մեջ մտնել։ Միակ պատգամավորներից մեկը Տիգրան Ուլիխանյանն էր, ով փորձեց նաև հանդիպման գնալ, համար տրամադրեց, իսկ մնացածը կամ միկրոավտոբուսներով փախուստ էին կատարում ազգային ժողովից կամ ներքևի դարպասից գնում էին։ Այդ պատգամավորներից մեկն էր Նիկոլայ Բաղդասարյանը, տղրահարճակ, այո, ում ես մոտեցա եւ հարցերի միջոցով փորձեցի պարզել, նա կողմ է քվեարկել թե ոչ, այնուհետեւ նա չէր պատասխանում իմ թե բարևին, թե ընդհանուր հարցադրումներին, հետեւաբար ենթադրելով, որ հաստատորեն նա կողմ է քվեարկել, նրան ասացի, որ ինչու եք կողմ քվեարկել եւ արդյոք պատրաստ եք պատասխան տալ, որից նա մի ամբողջ պատմություն հորինեց, հնարեց, իբրև թե ես նրա հանդեպ հաշտեղատարի եւ այլն սպառնալիքներ, հա, նմանատիպ բովանդակությամբ, եւ ես հայտնվեցի ձերբակալման, բերման ենթարկեցին ինձ ամսի 12-ին, ձերբակալեցին, այնուհետև կալանքի ենթարկեցին ապօրինի։ Հեծանիվ հետ կապած ոչ մի բան չի եղել։ Հեծանիվով ես նրան չեմ բախվել, ընդհանրապես չեմ վախացրել, հա, ես հարցադրումներ եմ ուղղել, որին պատասխան չի եղել։ Մնացածը նախաքննական գաղտնիքի շրջանակներում ես չեմ բացահայտի, սպասենք հետագա գործի ընթացքին։ Ինչ փուլում է գործը հիմա, ինչ գործընթացներ են տեղի ունենալու, կհանրամասնեք մի փոքր։ Երեք ուրեմն վերաքննիչ դատարանը դատանում բողոքարկվել էր առաջիացյանի դատարանի որոշումը, եւ դատավորը որոշեց, որ կալանքը անհիմն է եւ ազատ արձակեցին ինձ։ Երեկվանից գտնվում եմ ազատության մեջ եւ մենք պայքարելու ենք անպայմանորեն նմանատիպ կոնվենցիաների դեմ, ցանկացած ուժերի դեմ, ովքեր փորձում են Հայաստանը բարոյազրկել նմանատիպ եղանակներով։ Նրանք մեր համար պարզ են այդ ուժերը, ովքեր են, ուղղակի մնացածը ժամանակի խնդիր է, որպեսզի բոլորը կանգնեն արդարադատության առջև։ Օրենքն այլևս ընդունված է, ինչ եք անելու։ Ինչպես։ Օրենքն այլևս ընդունված է, ինչ եք անելու։ Օրենքը դեռևս չի հաստատված նախագահի կողմից, հիմա մենք նախագահի հետ բանակցությունների փուլում ենք գտնվում, այո, փորձում ենք մեր դիրքորոշումները ներկայացնել, եթե նույնիսկ հաստատվի,
մենք ունենք մեր հետագա գործողությունների շարքը, որը առաջին նպատակահարմարություն։ Արաբկիրի շրջանում երեխային, հիմնամիա երեխային, ինչ-որ սեռադասիրակության հետ կապած, մասնավորապես օրգազմի հետ կապած գիրք են այսպես նվիրել, հայտնի է, որ պատգամավորներ են արձագանքել, թե Սոֆիա Օքսեփյանը, իմ քալիս, թե Իվետա Տոնոյանը, բայց եւ շատ շատերը, եւ անգամ դիմել են ոստիկանություն։ Դուք այստեղի որոշակի կապեր տեսնում եք, թե ոչ, սա ինչ է իրենց ներկայացնում ձեր կարծիքով, հաշվելով, որ դուք պայքարում եք նմանատիպ դեպքերի դեմ նաեւ, նմանատիպ իրողությունների դեմ։ Միանշանակ նման ձեռնարկներ եւ գրքեր տարածողները նույն այս ուժերն են, ովքեր կանգնած են կոնվենցիաների հետևում, եւ նրանց գործողությունները ապօրինի են, քանի որ մենք չունենք նման օրենսդրություն, հա, նրանք դուրս են եկել այդ շրջանակներից, եւ ոչ միայն դա երեք է տեղի ունեցել, դա վաղուց է տեղի ունենում, նմանատիպ փորձեր եղել են, մենք կանխել ենք նմանատիպ 3-6 տարեկանների շրջանում մանուկների սեռական գրքի մասին հնարգման եւ այդ նույն ուժերն են կանգնած դրա հետեւում, այնպես որ դա եւս կանխվելու է օրենքի եւ բարոյականության շրջանակներում։ Ձեր չի բավարարում իշխանության այն պատասխանը, որ այս կերպ փորձել են նվազացնել մանկապատության դեպքերը եւ վերջը երեխաները, օրինակ այս կոնվենցիայով հասկանալու են, թե մեծահասակը իր վերաբերմունքով ինչ է դա ներկայացնում, էլի սեռական ոտնձգություն են լինելու, թե պարզապես, օրինակ, բարեկամի կամ որ անծանոթ մարդու ուղղակի լավ վերաբերմունք, սիրելու վերաբերմունք, ոչ թե առատաղող կանաչ։ Բացարձակապես երեխաներին նման ծանոթություններ անելով հնարավոր չի նրանց մոտ ստեղծել պաշտոնական բավարար չափով մեխանիզմներ, նրանց մոտ հակառակն է տեղի ունենում, հոգեբանական աղճատում է տեղի ունենում, եւ նրանք ժամանակից շուտ ծանոթվում են, ուղղակի իրանց ուշադրությունը կենտրոնացվում է այնտեղ, որտեղ չպետք է կենտրոնացվի։ Ինչպես նաեւ պայքարելու համար մանկապղծության դեմ հարկավոր է ուղղակի ճիշտ կարողություն կազմակերպել, ուշադրություն դարձնել հեռուստատեսության կարողության բովանդակությանը, այսքանը, այսինքն ճիշտ տեղից չի բռնած, հատուկ դիտավորյալ վերցրել են այն կետերն են թիրախավորել, որը որ անպայմանորեն շատ վտանգավոր է, շատ ռիսկային է։ Այդ արդյոք ձեզ համար հստակ է, թե ինչպես օրինակ, որովհետև երբ համացանցում հայտնվեց, որ քաղաքացիներից մեկը իմ քարին բարձրապատգամավորին այսպես հեծանվի տակ է գցել, այսպես կես հումորով էին վերաբերվում, կես լուրջ էին վերաբերվում, ձեզ համար ի վերջո հայտնվեց պարզ է, թե ինչու գործ այս ամենին հասավ ոստիկանություն, անգամ բանահասատատարան, կալանք, և սա պարզապես ձեզ լրացնելու միջոց էր, թե այլ հարցեր են կային։ Այդ թվում նաև լրացնելու միջոց էր, տեսեք, մենք նմանատիպ հարցադրումներով մի շարք պատգամավորներ ենք մոտեցել, բայց թե ինչու հենց կոնկրետ տվյալ պատգամավորը որոշեց հայց ներկայացնել զրպարտանքի տեսքով, դա արդեն նրա ներքին հոգեբանական խնդիրների հետ է կապված, երևի ավելի շատ, քան կոնկրետ, ասենք, տվյալ կոնվենցիայի բովանդակության հետ։ Այսինքն ժողովրդի ընտրյալները պետք է պատասխանտան ժողովրդի առջև, իրենց ցանկացած քայլի համար, ցանկացած որոշման համար։ Նրանք չպետք է խուսափեն, չպետք է միկրոավտոբուսներ նստեն եւ փախնեն, հա, իրենց աշխատանքի վայրից։ Պատասխան հայ ներկայացնել է զարգացման մասով, թե չէ պատասխան։ Երևի չէ, մենք ավելի շատ կարևոր գործեր ունենք, որոնց պետք է ժամանակ տրամադրենք, քան նման մանր մունր մարդկանց հետևից ընկնելու։ Ինչ կապ ունի պատմական ովքեր են։ Շատ լավ, շնորհակալություն։